լեգենդար հրամանատար Քյոխի սենսացիոն ապտակը մի շարք հայտնի դեմքերին եւ մեծահարուստներին։ Պատերազմից հետո գտնվեցին տղաներ, որոնք պատերազմի ժամանակ կորցրել էին իրենց վերջույթները, ձեռքերը, ոտքերը եւ ստացել էին մարմնական ծանր վնասվածքներ, որոնք ազդել են հետագա կյանքի վրա։ Եվ այսպես, ովքեր էին իսկական հայրենասերները, իսկ ովքեր էին իսկական դավաճանները։ Ուրեմն, մինչև այսօր Քյոխը երբեք իր սխրանքներով գլուխ չի գովել, չի ասել, որ ես Ղարաբաղում էի, բա դուք ուր էիք, չի ուզել ոչ պաշտոն, ոչ էլ փող, ոչ էլ տուն, բայց գտնվեցին մարդիկ, ովքեր ջոկատ հավաքեցին, նիվաներ ցույց տվեցին, որ ուղարկում են սահման, ոչ մի բան չարեցին։ Այսինքն մարդիկ կան, ովքեր որ խոսում են իրենց չարածների մասին, դրանցով հպարտանում են, մարդիկ էլ կան, որ իրենց կյանքն են նվիրաբերում հայրենիքին, բայց ոչ մի բան։ Քանի դեռ Հայաստանի Հանրապետությունում կան այսպիսի տականքներ, Քյոխը միշտ էլ լինելու է լեգենդար հրամանատար եւ ավելի պատվով ու հարգված, քան դուք եք։ Եվ սա նրա հզոր ապտակն է բոլորիդ, որ ոչ ոք չի կարող ինչ էլ որանի հասնի նրան, քանի որ նա իրենով պահել է իր ջոկատի տղաներին, նրանց կյանքերը չեն խլվել, նրանց դիրքերը չեն հանձնվել։ Բայց դուք այսօր դիրք պահող տղաներին չեք օգնում, այն տղաները, որոնք ունեն պրոթեզավորման կարիք, դուք չեք անում դա, բայց այդ փող ուղարկում եք միտինգներին, ուղարկում եք, որ միտինգ կազմակերպեն, հրապարակում վրաններ դրվեն, վրաններում քնեն եւ դրա համար դուք փող բաժանեք ձեր լրատվականներին, որպեսզի ձեզ գովազդեն, ձեր ամեն արած հիմարություն ցուցադրեն։ Այսօր իշխանությունը ունի սեփական լրատվական, կա մի հատ Նիկոլ Փաշինյանի Facebook-յան էջ եւ վերջ։ Հետո էլ ասում են Նիկոլ Փաշինյանն ունի հսկայական լրատվականներ եւ մի շարք լրատվականներ էլ կապում են Նիկոլ Փաշինյանի անվան հետ, այդ թվում նաեւ մեր լրատվականը, եւ սրանք էլ մարդիկ են, ովքեր մտածում են հանրապետական ձևով։ Մինչեւ փող չտաս, ձեզ չեն աջակցի, մինչեւ փող չտաս, ձեզ չեն ընտրի։ Նիկոլը փող չէր տվել, բայց 82%-ով հաղթեց ընտրությունները։ Բոլոր այն մարդիկ, ովքեր ինչ որ մի քաղաքական թիմից, քաղաքական գործչից կամ ինչ որ մեկից ստանում են փող, որ ինչ որ մեկին աջակցեն կամ նվաստացնեն, եւ դա կոնկրետ հրաման է, բոլորը անխտիր իշխանամետ կլինի, ընդդիմադիր կլինի, պետք է դատվեն օրենքի ողջ խստությամբ եւ դա կոչվում է, այո, կաշառակերություն։ Եվ դա նաեւ պետության դեմ քայլ է։ Եվ եթե դատվեն, դատվելու է ամբողջ հանրապետականի ողջը, ովքեր որ սնում են մի քանի լրագրողների եւ լրատվականների։ Այո, թող ոստիկանությունը եւ ԱԱԾ-ն բացահայտեն, թե ով որտեղից է փող սնվում եւ արդյոք իշխանությունը որևէ մեկին ֆինանսավորում է թե ոչ, եւ թող նաեւ բացահայտեն ընդդիմությունը ում է ֆինանսավորում։ Եվ այս ներքին քաղաքական կռիվները փողով առաջ են տալիս, բայց փող չունեն, որ տան պատերազմի ժամանակ վիրավորում ստացած զինվորի պրոթեզավորման համար, վիրահատման համար։ Իհարկե պետությունը պետք է հոգա, բայց նաեւ պետության հնարավորությունները սահմանափակ են։ Կարելի է այս գործողությամբ նաեւ օգնել պետությանը, որ պետությունը այդ փողը օրինակ այլ տեղ օգտագործի։ Եվ նաեւ մարդասիրական քայլ կլինի դա։ Միլիարդներով փողեր են դիզել, զուտ ժողովրդին թալանելով, բայց ժողովրդի մասին երբեք չեն մտածել։ Ու սրանք այն մարդիկ են, ովքեր իրենց կնքել են ժողովրդավար, ժողովրդի մեջից դուրս եկած մարդկանց նիվաներ նվիրող մարդ, ու այս այն մարդն է, ում չի հետաքրքրում հիվանդանոցներում այսօր կյանքի եւ մահվան կռիվ տվող տղաների առողջականը։ Եվ նույնն էլ նաեւ կարելի է ասել հանգիստ Գարեգին Բ կաթողիկոսի մասին։ Ինչ է արել նա մեր վիրավորում ստացած տղաների համար։ Ինչ է արել նա մեր զոհված տղաների կամ գերի ընկած տղաների ընտանիքների համար։ Եկեղեցին արդյոք չպետք է լիներ նրանց կողքին։ Եվ եթե Նիկոլը չի կարողանում երկրում կարգ ու կանոն հաստատել եւ խստություն ապահովել, խստություն ոչ թե ժողովրդի նկատմամբ, այլ Հայաստանի ընդդիմության նկատմամբ, Հայաստանի ընդդիմությունը այն մարդիկ են, ովքեր ապրում են դղյակներում։ Սա աշխարհի միակ երկիրն է, որտեղ ընդդիմությունը ունի հսկայական չափի առանձնատներ եւ ահռելի քանակությամբ ունեցվածք, որը դիզել է նույն այս պետությունը քանդելու արդյունքում։ Պետականաքանդները
երկրները ուզում են կրկին վերադառնալ, իրենց մուտք գործը շարունակել, պատերազմով ցանկացան երկրի ղեկավարությանը ծնկի բերել, բայց եթե երկրի ղեկավարությունը ծնկի էլ գա, միևնույնն է, ժողովուրդը սթա պետք է գիտակցի, որ երկրին պետք է խիստ ղեկավար, որ համ դատի ներկաներին պատերազմի սխալներ իրականացնելու համար, համ էլ դատի նախկիններին ժամանակին բանակը թալանելու համար։ Թուրքիայում ամանոր իսկական ողբերգություն դառավ, տեղի ունեցել մեծ երկրաշարժ, որը բերել է մեծ ավերածություններ եւ զոհեր է տվել, բազմաթիվ վիրավորներ։ Երկրաշարժի հետ ցնցումային իրավիճակը շարունակվում է մնալ եւ Թուրքիան կատվածահար է եղել։ 2020 թվականի վերջին սկսվեց Թուրքիայում տեղի ունենալ երկրաշարժներ, դեռևս Հայաստան-Ադրբեջան պատերազմի ընթացքում եւ Թուրքիան ստանում էր իր պատիժը։ 2021 թվականին Թուրքիայում տեղի է ունենալու արդեն քաղաքական երկրաշարժ, երբ Էրդողանը հեռանալու է։ Էրդողանի հեռացմամբ ուզում է Էրդողանը, որ Թուրքիան ղեկավարի հենց իր տղան, քանի որ արդեն իր առողջական վիճակը չի կարողանում թույլ տալ Էրդողանին մնալ նախագահության, չնայած նրան, որ Էրդողանը դժվար է համակերպվելու, որ այլևս նախագահ չէ, բայց կսփոփվի այն փաստով, որ այդ նախագահությունը ստանձնել է իր որդին եւ շարունակելու է իր ոճրագործությունները։ 2021 թվականին Էրդողանին սպասվում է երկրորդ աղետալի իրավիճակը, երբ Ռուսաստանը մարտահրավեր է նետելու Թուրքիային, երբ Թուրքիան ընկնում է արդեն Ռուսաստանի հսկողության տակ, ռուսական զորքերը տեղակայվելով Ղարաբաղում առաջին հերթին հարվածի տակ են վերցրել Ադրբեջանը եւ Թուրքիան, եւ այլևս Թուրքիան չի կարողանում տարածաշրջանում զենքի ուժով խոսել բոլոր մնացած երկրների հետ, որոնց հետ իր հարաբերությունները լարում է։ Հետազոտող մի շարք խմբեր բացահայտել եւ պարզել են այն փաստը, որ 2021 թվականին նաև Թուրքիայում տեղի է ունենալու մեծ երկրաշարժ հզոր մագնիտուդով եւ դա կարող է կործանարար հետևանքներ բերել Թուրքիայի մի շարք խոշոր քաղաքների համար եւ վտանգի տակ է դրված մոտավորապես 1,5 միլիոն բնակչության կյանք։ Եվ եթե այդ երկրաշարժը տեղի ունենա ծովին մոտ քաղաքներից մեկում, ապա քառապատկվելու է երկրաշարժից առաջացած վնասը։ Իսկական մեծ կործանման առջև է կանգնած Թուրքիան, թե քաղաքական առումով, թե աղետների առումով եւ կողքից վտանգ սպառնացող Ռուսաստանը։ 2021 թվականին նաև չի բացառվում, որ Էրդողանը իր առողջական խնդիրները այլևս չի կարողանա համատեղել կյանքի հետ եւ կյանքը կլքի, բայց մինչեւ այդ նա փորձում է հասցնել իր տղային նախագահության, բայց Թուրքիայում կան հեղաշրջման բազմաթիվ խմբավորումներ, որոնք սպասում են Էրդողանին։ Թուրքիայում հիշեցնենք, որ տարիներ առաջ տեղի էր ունեցել ռազմական հեղաշրջում ընդդեմ Էրդողանի բռնապետական իշխանության եւ նմանատիպ ինչ-որ բան էլ կազմակերպվում է 2021 թվականի համար ընդդեմ Էրդողանի։ Եվ Թուրքիան չի սահմանափակվելու այս աղետներով, Թուրքիային սպասվում է նաեւ ԱՄՆ-ի կողմից նոր սանկցիաներ։